Sireli Hayre Nagitsner. Այսօր շատ մեծ եւ կարեւոր արիթմն է ինձ համար որպես Արեմեդյան Հայաստանի վարչապետ, որ առաջին անգամ ելույթ ունենամ Արեմեդյան Հայաստանի պաշտոնական համացանցային հերոստացույցի առջև։ Այս քայլը թեգուս փոքր քայլ մնե, բայց մեզ համար շատ մեծ կարեւորություն ունի, այն իմաստով, որ այսուհետև մեր աշխատանքները, մեր մտածելակերպը, մեր քայլերը, մեր ծերնարգած ծրագրերը արդեն ավելի հասանելի կդառնան մեր հայկական հասարակության համար։ Մինչև այսօր կաշխատեինք օրնիփուն, երկար շունչով, համբերությամբ, բայց մեր ցայնը չէր հասներ մեր հարազատներուն։ Պատճառները մեզ համար հասկանալի չեն։ Կարևորը, որ այսօր մենք արդեն կգրնանք հասնել համացանցի միջոցով, թեկուզ ավելի հասանելի դառնա, քան սովորական հերոստացույցը, մենք այսօր արդեն կգրնանք ուղիղ երես-երեսի, աչք-աչքի մեր հարազատներուն, մեր հայացքի զավակներուն հետ, սրտ-սրտի, աչք-աչքի նստենք, զրուցենք, բարձապանենք, գարձիկներ փոխանակենք եւ մեր աշխատանքները հանցնենք մեր հարազատներուն։ Ուրեմն այս արիթը պիտի օգտագործեմ անգամ եւս շնորհավորելու մեր հերոստացույցի գործընկերներուն, որոնք արդեն ամիսեմը ավելի են, որ նախապատրաստական աշխատանքները կդանին, գիշերը ցերեկը իրար կանցնեն։ Ուրեմն կշնորհավորեմ, հաջողություն կմաղթեմ ձեր աշխատանքներուն, մենք միասին շատ գործ ունենք գնելու։ Այս օրերուն շատ կարևոր անցուդարձեր իհարկե դեղի գունենան, հատկապես այսօրվա նորությունը Ամերիկյան Միացյալ Նահանգներեն է, որ բացառիկ կարևորություն ունեն է հայտարարությունով դուրս գուկա փոխնախագահ Մայք Պենսի խոսքերով։ Ուրեմն Մայք Պենսը ներկա էր ինչ որ քրիստոնյաներու պաշտպանության համար հատուկ միջոցառումի ընթացքին, որտեղ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պատրաստակամությունը հայտնեց այսպես իր խոսքերով աջակցել, օգնել, թիգուն կանգնել միջին արևելքի եւ տարածաշրջանի քրիստոնյաներուն։ Ուրեմն նշելով որոշ տարածքներ, Սուրյո Հյուսիսը, Լիբանանի հովիտները, Իրաքի տարբեր մարզերու մեջ, նաև հիշեց հայկական լեռաշխարը։ Հայկական լեռաշխարը շատ մեծ իմաստ ունի։ Հայկական լեռաշխարը գմատնանշե Արևմտյան Հայաստանին։ Այսօր Արևմտյան Հայաստանի ներս գան քրիստոնյա հայեր, գան բռնի եւ պայմաններու բերմամբ իրենց կրոնքը փոխած հայեր, որոնց մասին կխոսի այսօր հայեր ցյալ նահանգներու փոխնախագահը։ Պիտի ասենք, որ այս եզրույթը բադահապար օգտագործեց պարոն Պենսը, եթե նույն օրերուն Ինդիանայի ինչ որ ճանաչումը ցեղասպանության, հայերու ցեղասպանության արդեն չհասներ, այդ ճանաչումի փանացև նիսկ բացառիկ նորություն է, երբ գհիշե հայերու փնիկ ըլլալը, գխոսի փնիկ հայերու ցեղասպանության մասին, եւ ավելի հետաքրքրական է եւ նորությունը, որ քաղաքական մեծ իմաստ ունի, ան գհիշե, որ ցեղասպանությունը դեղի ունեցած է 1915-ին մինչեւ 1923։ Իհարկե ցեղասպանությունները ատկեց առաջալը սկսած էին, բայց մինչեւ 23 նշելը
քաղաքական շատ մեծ իմաստ ունի, այսինքն կնշանակի 1920-ին անտին եւս շարունակվեցան ցեղասպանության ոչիրները հայ ասկի, փնիկ հայ ասկի նկատմամբ, ինչու 1920-ին հետո, քան որ 1920-ին Սևրի Թաշնակրի թվականն է, Վերսայի խաղության վիաժողովի գողմեն ճանաչում ստացած հայկական պետության թվականն է, եւ նաեւ 22 նոյեմբերը 28-րդ ամերիկյան միացյալ նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի դարին է։ Ուրեմն 1920-ին հետո այսքան ճանաչումներ է եւ կարդեսը ընդունվել է հայկական պետության հետո, որ ցեղասպանությունը կշարունակվի, սա քաղաքական բարձր կարևորության իմաստ ունի։ Ուրեմն այս առիթը օգտագործելով նախգողջունեմ Ամերիկայի այս խիզախ եւ աննախադեպ արդահայտությունները, ասենք մինչ օրս, մինչեւ հիմա արդահայտություններ են, որոնք կցանկանանք քորձնականի նախա քայլը լա, հիշեցնելով, որ 22 նոյեմբերը արդեն 9 օր հետո է, մենք պիտի իհարկե նշենք 97-րդ ամյակը Ուդրո Ուիլսոնի իրավարար վճռի, հիշեցնենք նաև, որ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը ստորագրված է Ուդրո Ուիլսոնի կողմէ, բայց գնքված է ամերիկյան միացյալ նահանգներու քերակույն գնիկով, ասենք, որ կնշանակէ այդ վճիրը ամերիկյան միացյալ նահանգներու կողմէ արդեն ընդունված է եւ դարձած է ամերիկյան օրենքի մաս։ Եթե լարմիան նախակահի գնիկը, կարող է շատեր ասեին իրավական դաշտի մեջ, որ այդ կվերաբերի միայն Ուդրո Ուիլսոնին եւ ամերիկյան միացյալ նահանգները բարդավոր չեն այդ վճիրով, բայց որ գնկված է միացյալ նահանգներու քերակույն գնիկով, ուրեմն այդ արդեն վճիրը դարձած է ամերիկյան օրենքի մաս։ Նաեւ հիշեցնենք, որ ամերիկյան սահմանադրության մեջ այդպես մի հոդված կա, որ որևէ պետություն կամ գողմ, որ կխախտի ամերիկյան օրենքը, ուրեմն Ամերիկա իրավունք ունի պատժամիջոցներու եւ համապատասխան քայլերու դիմել։ Ուրեմն այս իմաստով Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը արդեն դարձած է ամերիկյան օրենքի մաս եւ ըստ ամերիկյան սահմանադրության որևէ պետություն կամ գողմ, որ կխախտի որևէ ամերիկյան օրենք, թույլ տված է սահմանադրությունը միացյալ նահանգներում, որ միացյալ նահանգները իրավունք ունենա պատժամիջոցներ կամ համապատասխան քայլերու դիմել։ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը մենք պիտի նշենք 97-րդ դարեթարցը, պիտի նշենք մի քանի օր հետո պաշտոնապես, եւ հիշեցնենք, որ 1918-ին 8 հունվար 1918-ին Ուդրո Ուիլսոնը նույնը կոնգրեսի առջև հրապարակած էր իր 14 գետանոց սկզբունքները, որը կներկայացնեին իր ընդհանուր փիլիսոփայությունը, ասենք, կապարախոսությունը կամ դեսլագանը, թե ինչպես կպատկերացնե, որ պետք է ըլլա աշխարը։ Այնտեղ կա հստակ նշում, որ Թուրքիա պետք է ստանա իր տարածքին համեմատ ինչ-որ անկախություն, եւ այլ ժողովուրդները անկաշկանդ ունենան իրենց ինքնորոշման իրավունքը։ Ինքնորոշում, իհարկե, անկախություն եւ իրենց ջագադակրի մասին ինքնուրույն որոշում ունենալու իրավունքը։ Սա 8
hunvar hazarnarur kısa hazarnar dasnu utiner hedo iharge եգավ Վերսայի վեհաժողովը, Սևրի Թաշնակիրը, իրավարար վճիրը։ Բայց հետաքրքրականը այն է, որ 8 հունվար 1918-ին Ուդրո Ուիլսոնը գխոսի այդ իրավունքներու մասին, 5 օր հետո, հունվար 13-1918-ին, 5 օր հետո դուրս գուկա ռուսական դեկրետը, որ առաջին անգամը լալով, առաջին միջազգային ասենք տարածաշրջանեն դուրս ճանաչումն է Արևմտյան Հայաստանի, որ այն ադեն կգոչվեր Թրքա Հայաստան, ուրեմն Արևմտյան Հայաստանի դուրս ճանաչում իրավունքը մինչև անկախություն։ 5 օր դարբերությամբ երկու մեծ պետություններու կողմեն, Միացյալ Նահանգներեն և Ռուսաստանեն, դուրս գուքան նույն փոխանցագությունը ունեցող արտահայտություններ և հայտարարություններ բարձրակույն պաշտոնական գերբով, մեկը կոնգրեսի առջև նախագահի սկզբունքները, իսկ մյուսը արդեն պետական դեկրետ, հայտարարություն։ Ուրեմն, այս առումով շատ բարձր կգնահատենք Միացյալ Նահանգներու կողմեն այս բացառիկ և աննախադեպ նոր արտահայտությունը, այնինչ կվերաբերի հայու ցեղասպանված հայու փնիկ լալու մասին և գխոսի հայկական լեռնաշխարի մասին, ուրեմն մեզ գտվի, որ ինչ-որ զարգացումները կընթանան այն ուղղությամբ, որ մենք իրոք կաշխատենք հասցնել այնտեղ։ Արևմտյան Հայաստանի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը շատ կարևոր և փոխանցագալից նամակը արդեն հղեց բարոն Դոնալդ Թրամփին։ Սիրելի հարազատներ, մենք միշտ գաբի մեջ պիտ գնանք միասին, ես հաջախ պիտի միանամ ձեզ ելույթներով, զրույցներով, միշտ բծախնդրորեն, որ մենք հասանելի դարձնենք մեր ողջ ժողովուրդին աշխարհով մեկ տարածված մեր բոլոր քայլերու և աշխատանքներու մասին։